Սիրելի քույրեր ու եղբայրներ, այսօրվա հոգևոր պատգամի համար ուզում եմ մի շատ կարևոր անձնավորություն ներկայացնել ձեզ, որը մեզ հայտնի է Պողոս Առաքյալ անունով։ Մենք ամենքս քրիստոնյաներ, թե ոչ քրիստոնյաներ, ով որ փոքրինչ ծանոթություն ունի քրիստոնեության հետ, հաստատ լսել է Պողոս Առաքյալի անունը, մի մեծ անձնավորություն, ով հեղաշրջող ներգործություն և արդյունք ունեցավ քրիստոնեության ամբողջ աշխարհում տարածման գործում։ Եվ արդյոք մենք գիտենք Պողոս Առաքյալի պատմությունը, դարձի պատմությունը։ Եվ ահա վասիկ այսօր ես այն ուզում եմ վերստին հիշեցնել ձեզ, որովհետև նա շատ կարևոր դարձ ապրեց։ Իր կյանքը 180 աստիճան շրջվեց խավարից դեպի լույս, Քրիստոսին հալածելուց դեպի Քրիստոսին պաշտող։ Ասվում է Գործկառակելոցում, թե Սողոսը, որի նախնական անունն էր, ինքը հետագայում դարձավ Պողոս Առաքյալ, Սողոսը այն հրեաներից էր, ով բուռն կերպով պայքարում էր Քրիստոսի եկեղեցու դեմ և շատ-շատ քրիստոնյաների հալածում էր և նրանց մինչև մահը և դատարան և դատաստան առաջնորդելով։ Նրա ձեռքի գործերից էր նաև Սուրբ Ստեփանոսի նահատակությունը և նա ուղղակիորեն հավատում էր, որ քրիստոնյաները խանգարում են ճշմարիտ Մեսիայի գալստյան համար նախասահմանված մարգարեություններին և ինքը ուղղակիորեն փորձում էր խոչընդոտել քրիստոնյաներին, խոչընդոտել առաքյալների գործերը և աստամենայնի վնասներ հասցնել։ Եվ ահա վասիկ հերթական իր բացասական գործունեությունը, ժխտական գործունեությունը իրականացնելու համար մեկնում է դեպի Դամասկոս։ Եվ այնտեղ մի մեծ հրաշք է տեղի ունենում նրա հետ։ Ասում է, որ Դամասկոսի ճանապարհին նրա աչքերը մշուշվում են և նա այդ պահի ազդեցությունից գետին է խոնարվում և լսվում է Հիսուսի խոսքը ուղված նրան, ասում է, թե Սողոս, ինչու ես հալածում ինձ։ Եվ Սողոսը խոսակցության մեջ է մտնում Հիսուսի հետ և ինքը այդ պահին կուրացած մեկնում է դեպի Դամասկոս և այնտեղ սպասում է ըստ Քրիստոսի խոսքի, մինչև որ իրեն պիտի այցելեն։ Եվ ինքը այդ մի քանի օրերի մեջ հոգևոր հեղափոխություն, մտքի շրջահայացություն, ամբողջական դարձ է ապրում։ Եվ ինքը փոխվում է և փոխակերպվում է, պայծառակերպվում է իր անունից սկսյալ և դառնում է Պողոս, որովհետև մկրտվում է և ինքը, որ թշնամի էր քրիստոնեության, թշնամի էր Քրիստոսին, հակառակ էր եկեղեցուն, դառնում է եկեղեցու ամենաջատագով քարոզիչներից և պաշտպաններից մեկը, իր այս մեծ դարձի շնորհիվ։ Այսօրվա խորհուրդը մեզ բացվում է նրանով և պատգամ է տրվում մեզ, որ մենք և մեզանից շատեր, որ թերևս մեր մտահայեցությամբ, մեր նախապաշարմունքներով, երբեմն հակառակության ոգով լծված չենք ուզում ընդունել քրիստոնեությունը, աչք ենք փակում քրիստոնեության ճշմարիտ լույսի դեմ և անգամ փորձում ենք հակառակության գնով թշնամանալ եկեղեցու հետ, պիտի հասկանանք, որ մի օր մեզ նույնպես Սողոսի նման կարող է այցելել Տերը և փակելով մեր աչքերը վերստին բացել, որպեսզի դառնանք շատ ավելի ջերմեռանդ քրիստոնյաներ։ Ուրեմն մի պահ կանգ առնենք մեր հակառակության ոգու մեջ և հասկանալով ավետարանի պատգամը ինքներս մեզ հարց տանք. Արդյոք մենք հալածողներն ենք Քրիստոսին և Քրիստոսի եկեղեցուն, թե ընդհակառակը ջատագովները և պաշտպաններն ենք, որովհետև Աստված իր ամենակարող զորությամբ, անգամ ամենամոլերանդ հակառակորդին ու հալածչին կարող է իր համար ծառա և սրբազան անոտ դարձնել և այն ծառայեցնել իր գործերի հաջողության և Քրիստոսի եկեղեցու առաքելության զորացման համար։ Ուրեմն դարձի գանք, սիրելի հավատացյալներ, և ամրապնդենք և մաքրենք մեր մտքերը, որպեսզի Աստծուս մեզ տրված բոլոր մեր կարողությունները, գիտելիքներն ու շնորները ծառայեցնենք ի նպաստ Քրիստոսի հարության ավետիսի տարածման և ի նպաստ Քրիստոսի եկեղեցու առաքելության ամրապնդման։ Ամեն։